Բարև ձեզ, Փաստինֆոն շարունակում է իր աշխատանքը, դիրքորոշման հյուրն այսօր քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանն է, ում եւ ողջունում ենք, ուղիղ կապ ենք հաստատել նրա հետ, բարև ձեզ Հայկ։ Բարև ձեզ։ Շնորհակալություն, որ միացել եք մեզ։ Տեսեք, որոտանում ադրբեջանական դրոշներ են, շուրնուխի կեսը տալիս ենք թշնամուն եւ սրան զուգահեռաբար կառավարության նիստում վարչապետ Փաշինյանը նշում է, որ Սյունիքում մենք անվտանգության նոր համակարգ ենք ձևավորում։ Երկու հարց, ինչու գործը հասավ Սյունիքին եւ այս ամենի մեջ դուք հակասություն չեք տեսնում։ Հակասություն չկա, ամեն բան շատ տրամաբանական է, պարզ է, որ Արցախից հետո պիտի լիներ Սյունիքը։ Եթե մենք ասում ենք, որ երկրի ղեկավարությունը գործել է պետական եւ ազգային պատմական մասշտաբների դավաճանություն, ապա այդ դավաճանությունը չի լինում հատվածական, որովհետեւ դավաճանները դավաճանում են համակարգային կերպով եւ կա մի գիծ, որը եթե հանձնում ես, դրանից հետո կարող ես միայն առաջ շարժվել։ Գիտեք, շատ հետաքրքիր զուգահեռ եմ ուզում բերել, օրինակ այն քրիստոնյաները կամ այն հրեաները, որոնք ընդունում են իսլամ եւ մտնում են ծայրահեղական իսլամական կազմակերպությունների մեջ, իսլամիստական կազմակերպությունների մեջ, օրինակ ինչպես իսլամական պետությունը, նրանք շատ ավելի դաժան են իրենց նախկին կրոնակիցների եւ ազգակիցների նկատմամբ քրիստոնյաների եւ հրեաների եւ ամենադաժան ահաբեկիչներն են դառնում շատ ավելի, քան նրանք, ովքեր ծնվել են իսլամի մեջ եւ ծայրահեղական խմբավորումների անդամներ են։ Դա բավական հայտնի երևույթ է մասնագիտական շրջանակներում եւ բավական հետաքրքիր։ Նույնն է դավաճանության պարագայում։ Եթե մեկը գործում է դավաճանություն, նա այլևս չունի հետդարձի ճանապարհ, նա միայն իր դավաճանությունը պետք է խորացնի։ Նամանավանդ, եթե ինչպես այնպիսի դեպք է, ինչպես մենք ենք կարծում եւ պնդում, որ տեղի է ունեցել դավաճանություն հիմնված իհարկե գաղափարական ֆոնի վրա, բայց մոտիվացված ֆինանսական գումարային խնդրով։ Դա մեր կարծիքն է, հենվելով վերլուծությունների վրա եւ դա մեր հավատացածն է։ Հիմա այսպիսի պայմաններում, եթե կարծում ենք, որ պիտի Արցախը հանձներ ստորագրությամբ, շատ ավելի հող հանձներ, քան այն ինչ պարտվել էր, եւ դրանից հետո չպիտի լինի Սյունիքի խնդիրը, որը թշնամու համար շատ ավելի կարեւոր է, քան Արցախի խնդիրը, ապա այստեղ տրամաբանություն չկա։ Տրամաբանությունը նա է, որ պիտի դավաճանությունը շարունակվեր այս տեսքով եւ շարունակվում է։ Ինչ վերաբերում է Շուրնուխին եւ Որոտանին, այդ գյուղերը պետք է համարել ամբողջությամբ կորսված, որովհետեւ պարզ է, չէ, որ չես կարող 12 տուն կամ տնտեսություն կորցնել մի գյուղից եւ այդ գյուղը կիսել եւ Բերլինյան պատ կառուցել, մի մասում ապրեն հայերը, մյուս մասում ապրեն ադրբեջանցիները։ Եվ այնպես չի, որ ադրբեջանցիներին մորթողը հայերն են։ Սովորաբար գիտենք ով է ում մորթում, ոչ թե սովորաբար, այլ միշտ։ Այնպես որ այդ գյուղերը կորցված են։ Կներեք, բայց ինչ է նշանակում դավաճանությունը տրամաբանականը, որ պետք է շարունակվեր։ Իսկ եթե վաղը Սևանը վաճառենք կամ հանձնենք կամ Իսկ իհարկե հանձնվելու է, իհարկե եթե տեղի ունեցել վաճառք Հայաստանի, ամեն բան գնում է դեպի Սևանի վաճառքին նույնպես։ Դա պարտադիր չի, որ վաղը Սևանում սկսեն մակույկ քշել Ալիևների զույգը ընտանիքը, բայց այնպիսի դիրքեր են հանձնվում ադրբեջանցիներին, որ այդ դիրքերից մեկնարկային դիրքերը իրենց դառնում են ուղղակի չափազանց ձեռնտու հաջորդ ռազմական կամպանիայի համար, որը անպայմանորեն լինելու է։ Տեսեք, մենք 30 տարի շատ անլուրջ ենք վերաբերվել Ադրբեջանի եւ Թուրքիայի սպառնալիքներին եւ ոչ միայն սպառնալիքներին, այլև հայտարարություններին։ Մենք մեծամտաբար եւ անլրջաբար անտեսել ենք բոլոր իրենց հայտարարությունները, բայց դրանք եղել են շատ ազնիվ հայտարարություններ այն առումով, որ իրենք ասել են իրենց մտքին եղածը եւ իրենց անելիքը։ Եվ դրա արդյունքում մենք ունենք այն, ինչ ունենք։ Հիմա տեսանք, որ այս շքերթի ժամանակ, որով իրենք մեզ նվաստացնում էին, Ալիևը խոսեց այն մասին, որ ըստ իրեն ադրբեջանական հողեր են նաև Սևանը, Զանգեզուրը եւ իհարկե Երևանը։ Սա շատ լուրջ հայտարարություն է, հատկապես այդ միջոցառման ժամանակ ասված եւ դրա պատճառով է նաև լուրջ եւ ասվել է բազմաթիվ անգամներ դրանից առաջ, ելի է ասվելու, դա իրենց նպատակն է։ Այս առումով, եթե մենք կորցնում ենք Սյունիքը, մենք կորցնում ենք Հայաստանը։ Եվ Երևանը կորցնելը դառնում է տեխնիկայի եւ ժամանակի խնդիր, եւ չի կարելի մտածել, որ հիմա եթե սահմաններից են քերում տանում Հայաստանի իշխանությունների մասնակցությամբ, ոչ միայն թողտվությամբ, այլև մասնակցությամբ եւ համաձայնությամբ, որովհետեւ զորք չկա այդտեղ, զորքը չի դիմադրում, չկա աշխատանք թեկուզ միջնորդ երկրի Ռուսաստանի միջոցով զսպելու իրենց ախորժակը, այլ կա
հստակ տպավորություն, որ կատարվում է պատվեր, Բաքվի կողմից իջեցված պատվերը Հայաստանի իշխանությունը կատարում է։ Դա բացահայտ տպավորություն է, որը կարծում եմ շատ հիմնավոր է։ Այս պայմաններում նշանակում Բաքվի կողմից պատվեր, այսինքն Ալիևը Նիկոլ Փաշինյանին բանը ասում եւ Փաշինյանը ի կատարածում դա։ Տեսեք Արտակ, շատ լավ հարց եք տալիս։ Ես հասկանում եմ եւ լավ եք անում, շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, մարդիկ, ովքեր քաղաքականությունից հեռու են կամ գոնե մասնագիտական առումով խորացած չեն եւ խորությամբ չեն տիրապետում քաղաքագիտության եւ քաղաքականության մանրամասներին, ինչ որ դասագրքային ճշմարտություններ գիտեն կամ ընդհանրապես հասարակ քաղաքացիներ են, ունեն այսպիսի պատկերացումներ, թե քաղաքականության մեջ շատ խորը, խիստ հաշվարկներ կան, դրանք գնում են կիլոմետրերով հեռու, ոլոր-մոլոր զիգզագներով, ամեն ինչ գաղտնի, ամեն ինչ այսպես չէ, շատ հաճախ ամենաբարդ ամենաանհավանական թվացող սցենարները շատ պարզ իրավիճակներում մտածված, շատ պարզ մոտիվներ ունեցող իրադարձություններ են եւ դրանց արդյունք են նաեւ։ Խոշոր պատերազմները մարդկության պատմության մեջ շատ հաճախ եղել են շատ պարզ պատճառներով, շատ պրիմիտիվ ուղիներով, շատ պարզ բաներ են եղել։ Այստեղ ամեն ինչ շատ ավելի պարզ է, քան մենք կարծում ենք, եւ մտածել, որ այն 5 միլիարդը, որն առաջարկում էր Սերժ Սարգսյանին, չի առաջարկվել Նիկոլ Փաշինյանին, կարծում եմ միամտություն է։ Եվ եթե 5 միլիարդ չի առաջարկվել, ամենայն հավանականությամբ առաջարկվել է կամ ավելի շատ, կամ առաջարկվել է ավելի քիչ։ Նայած որքան է գնահատել Նիկոլ Փաշինյանին Իլհամ Ալիևը։ Ես դրանում համոզված եմ, որ եղել է այդպիսի բան։ Ինչու եմ համոզված, իհարկե փաստեր չունեմ, բայց հայերի հիվանդությունն է ասել, եթե փաստեր չունես, ինչպես ես խոսում, ասեմ, որ պատմական իրադարձությունների եւ վերլուծությունների 99%-ում ուղղակի փաստեր երբեք չեն լինում։ Գոյություն ունի circumstantial evidence հասկացություն, այսինքն հանգամանքային ապացույցների հասկացություն, երբ մի քանի հանգամանքներ համընկնում են, ստացվում է արդեն փաստ։ Հիմա այս պարագայում ակնհայտորեն մի քանի տասնյակ հանգամանքներ հրապարակային դաշտում գտնվող հրապարակված համընկնում են այնպիսի ճշգրտությամբ, որ վերլուծությունը բերում է նրան, որ անհնար է, որ գումարային պայմանավորվածություն տեղի ունեցած չլինի եւ դավաճանություն տեղի ունեցած չլինի այդ պիսով։ Հետևաբար, այո, եթե թույլ կտակ ավարտեմ, ձեր հարցը շատ տեղին է, որքան էլ անհավատալի թվա եւ դավադրությունների տեսությունից, սա դավադրությունների տեսություն չէ ամենայն հավանականությամբ տեղի ունեցել շատ պարզ գործարք։ Նիկոլ Փաշինյանը ուներ դավաճանական հայացքներ, ինչպես պարզվում է, եւ մենք դա անտեսել ենք երկար ժամանակ կամ չենք նկատել, կամ չենք հավատացել դրան, բայց մարդը վերջի վերջո Լևոն Տեր-Պետրոսյանի հոգեզավակն էր եւ եւ իրենց անձնական հարաբերությունների հետ կապ չունեն, եւ դա շատ պարարտ հող է տեսականորեն, որպեսզի թուրքական կամ ադրբեջանական հատուկ ծառայությունները հավաքագրեն մարդուն, վճարեն գումար եւ նրանից երկիրը գնեն։ Այլ խնդիր է Եվ այդպես է պատվերը գալիս եւ պատական չի որ հայհոյում է իրեն Ալիևը, որևէ պատասխան չկա։ Պատական չի որևէ կերպ Հայաստանը այլևս որևէ ռազմական ներկայություն չի ապահովում թեկուզ իր սահմաններին, իրական։ Կանգնած են մարդիկ զենքերով, բայց որևէ կերպ չեն դիմադրում հողերի գրավելուն, հողերի վերցնելուն։ Ամեն ինչ ներկայացվում եւ վաճառվում է ժողովրդին, իբրև թե նորմալ process է, ՀՀ-ից ոչինչ չի հանձնվում։ Ուղղակի կատարյալ դեբիլացման process է գնում ժողովրդի, այսինքն հիմարեցնում են հատուկ ժողովրդին եւ զարմանալի է որ ժողովուրդը չի արձագանքում դրան մեծ հաշվով։ Արձագանքում է դեպրեսիայով կամ սոցցանցերում։ Հիմա այսպիսի իրավիճակ հնարավոր է եւ ես իմ համոզմունքն է որ սա հենց այդպիսի շատ ցինիկ, շատ անհավատալի, բայց շատ հնարավոր իրավիճակ է։ Այսինքն Հայաստանի ինքնիշխան սուվերեն պետության տարածքներ են հանձնվում եւ զուգահեռաբար Հայաստանի ղեկավարությունը ստում է ասելով որ որևէ միլիմետր չի զիջվում։ Իհարկե, այստեղ որևէ կասկած չկա, կամ եկա որը նորմալ մարդ, որը դրանում կասկածում է։ Ես գիտեմ որ կան աննորմալ մարդիկ, այսպես ասեմ, կամ հավատանք, այսինքն մարդը ասում է որ եղբայր։ Եթե մենք ունենք ուղեղ եւ տրամաբանություն, մենք պիտի մեզ հավատանք, գիտեք, ամբողջ պատերազմը խաբեություն էր, ամբողջ ընթացն էր խաբեություն։ Սուերի գնումն էր խաբեություն վերջի վերջո։ Արվել էր որպեսզի ցույց տրվի իբրև թե ավիացիա է գնվում, բանակը հզորացվում է, բայց իրականում բանակը թուլացվում էր, գումարները մսխվում էին, այդ բոլոր զինամթերքը, որի մասին խոսվել է։ Եվ ընդհանրապես բոլոր հուլիսյան մարտերը, այսպես կոչված, դատարկ բլուր էին գրավել հայկական ուժերը, փչվեց, ուրճացվեց, այսպես գերազանցվեց հարյուրապատիկ անգամներ, որպեսզի ցույց տրվի եւ հերոսի կոչում շնորհվեց, մարտական խաչերի 70-ից ավելի կարծեմ բաշխվեցին, որպեսզի ցույց տրվի, որ տեսեք, մենք ինչ ազգային, ինչ պայքարող, ինչ
հայրենասեր ղեկավարություն ունենք, որը ոչ մի դեպքում պարտության չի կարող գնալ եւ պարտվողական ու դավաճանական չի կարող լինել, իմ խորին համոզմամբ դա ալիբի էր, որպեսզի հետո դավաճանությունը երբ տեղի ունենա, ասեն, տեսեք, այսպիսի բան ենք արել, մենք այսպիսի մարդիկ էինք։ Եվ պատերազմի ընթացքը նաեւ այդպես գնա։ Կա պարզ տրամաբանություն արտակ, ես կարծում եմ բոլոր մտածող մարդիկ, որևէ մեկը դրանում կասկած չունի։ Այլ խնդիր է, որ մտածող մարդիկ այսօր տպավորություն է ստեղծում, որ հայ հասարակության մեջ գերակշիռ փոքրամասնություն է։ Իհարկե, ժողովրդի մեծամասնությունը ամեն դեպքում գտնում է, որ այս արարածը պետք է հեռանա իշխանությունից։ Քրեական գործեր են ամեն դեպքում մեղադրանքներ, հա, Սյունիքի մի քանի համայնքապետերի դեմ վերջին օրերին Գորիս, Քաջարյան, Սիսյան, Կապան միանգամից վարչապետի ստացվածում համարում համար չստացված այցից հետո։ Լավ, սա ինչպես բացատրել։ Սա բռնապետության հաստատում է, ակնհայտ եւ գիտեք ինչ կա, հիմա փաստորեն այնպեսի абսուրդ իրավիճակ է ստեղծվել, որ ես ասում եմ փառք Աստծո, որ դատական համակարգը չփոխվեց եւ չլծվեց սրա կատարածուներով։ Փառք Աստծո, որ դատարանները հիմա անկախ են գործադիր այսպես կոչված իշխանությունից, թեև սա այլևս լեգիտիմ իշխանություն չէ, եւ կատարում են իրենց ֆունկցիաները հիմա ճիշտ։ Բացատրում ենք նրանով, որ հուսահատ քայլերեն փորձում է յուրաքանչյուր ընդդիմություն խեղդել, խեղճացնել եւ իհարկե բերանները փակել եւ նաեւ պատժել։ Սա տեղի ունենում այն, ինչ ես կանխատեսել էի դեռևս պատերազմի վերջին օրերին, որ հաստատվելու է Հայաստանում բռնատիրություն այլ տարբերակ սա չի տեսնելու։ Ես ձեզ հավատացնում եմ, եթե ես լինեի Հայաստանում, կամ եթե ես Հայաստան գալու լինեի, անպայմանորեն ես ինքս լինելու էի բանտում։ Ես այդտեղ կասկած չունեմ։ Այս մարդը բոլոր իր քաղաքական հակառակորդներին եւ քննադատողներին փորձում է բիրտ ուժով լրացնել։ Առաջին խնդիրը, որը նա լուծում է դրանով, այն է, որպեսզի խանգարող ուժեր եւ ձայներ չլինեն, որպեսզի իրեն չխանգարեն պլանը իրականացնելու եւ այն ցավոտ փոխզիջումները, որոնց մասին ամեն անգամ ասում է եւ այդ ամեն անգամ ասելուց հետո մենք ընկնում ենք պատմական, ոչ թե ցավոտ, այլ կատաստրոֆիկ արհավիրքային իրավիճակների մեջ չխանգարվեն։ Եվ այստեղ է հիմնական խնդիրը։ Ես նաև վստահ եմ, որ ինքը կարճել է իշխանությանը ոչ թե նրա համար, որ չի հասկանում, որ ինքը չի կարող մնալ իշխանության, այլ նրա համար, որովհետև ունի պարտավորություններ, դա իմ խոր համոզմունքն է, ապահովելու Ալիևին եւ Թուրքիային այն ամենով, ինչ նրանք իրենից պահանջում են, եւ դրանից հետո միայն գնա, որովհետև իմ խորին համոզմամբ, վերլուծելով ամբողջ իրավիճակը, ես եկել եմ այն համոզման, որ ինքը ունի լուրջ կախվածություն, այսինքն գումար է վերցրել, պետք է դրա դիմաց պատվերը կատարել։ Այսինքն շարժառիթը բացառապես գումարն է, թե քաղաքական, ասեցի, շատ լավ հարց եք տալիս, արդեն մի անգամ ասել եմ, այլ անգամներ նույնպես առիթ ունեցել եմ, գաղափարական հիմքերը կան, վերցրեք կարդացեք իր գիրքը Երկրի հակառակ կողմը, այդ գրքում կա, շրջանառվում է ինտերնետում, վերցրեք իր հոդվածները Հայկական ժամանակում, դա մի մարդ է, որը համարել է ազատագրված տարածքները եւ Արցախը բեր Հայաստանի վրա, որը համարել է ըստ Տեր-Պետրոսյանական թեզի, որ պետք է քիրվայություն անել Ադրբեջանի հետ, որը վստահ եմ համարում է, որ այս տարածքները չակերտների մեջ թոթափելով Հայաստանը կարող է լավ առևտուր սկսել եւ պատահական չի, որ իր նախարարացուն էկոնոմիկայի եւ չգիտեմ ինչպես է հիմա կոնկրետ կոչում նախարարությունը կարեւոր չի, այդ մենյու AM-իստը հայտարարում է, որ պետք է մտածել առևտուր սկսելու մասին, շատերը խոսում են հարաբերություններ վերսկսելու մասին Թուրքիա-Ադրբեջանի հետ, սա գաղափարական հիմքն է։ Առանց գաղափարական հիմքի, օրինակ ազգային մտածողությամբ մեկին եւ մեկին, որը նաեւ ուղեղ ունի, անհնար է անգամ 100 միլիարդ դոլարով գնել։ Հայ գաղափարական սկզբունքային խնդիրներ կա, որ մարդիկ չեն հաղթահարում։ Գրում են ձեր ասացի, բայց մենք ընտանիքի մասին չենք խոսում, հա, պետության մասին ենք խոսում։ Դուք մարդկային բնութագրական եք տալիս։ Որովհետև պետության գլուխը, տեսեք, պետության ուղեցիր ենք փոխում, հա, մենք ունենք ռազմաբազա, մենք ունենք ռուս խաղաղապահներ, մենք ունենք ռազմավարական դաշնակցություն։ Արտակ, այնինչ տեղի ունեցավ, Ազերբայջանցի ներքո ենք ռուսական, հա, ու մենք Ազերբայջանցի ներքո չենք, շատ լավ հարց եք տալիս, բայց այնինչ տեղի ունեցավ, ձեռք է տալիս նաև Ռուսաստանին, եւ ակնհայտ է, որ Ռուսաստանը բացահայտ հայտարարել է, որ իր կարծիքով իր համար Արցախը եւ ազատագրված տարածքները Ադրբեջանի տարածք են։ Եվ ակնհայտ է, որ 44 օր Ռուսաստանը ոչինչ չէր անում, եւ եթե տրամադրում էր օգնություն, տրամադրում էր քիչ օգնություն, ես չեմ ասում որպես մեղադրանք, ես ասում եմ որպես փաստ է։
տրամադրում էր այնքան, որպեսզի մենք խեղտամահ չլինենք, բայց նաև տրամադրում էր այնքան, որպեսզի մենք որևէ դեպքում չկարողանանք հաջողության հասնել եւ ադրբեջանցիներ ունենան հաջողություն։ Բայց երբ որ իմ խորին համոզմունքն է, երբ որ տեսան, որ Նիկոլ Փաշինյանը անգամ ռուսական պլաններին հակառակ ոչ թե տվեց նախ 7 շրջանը, հետո ռուսները սկսեին բանակցել Արցախի լղիմի շուրջ եւ այդտեղ իրենք դիվիդենդներ շահեին, այլ տվեց նաեւ Հադրութը եւ Շուշին, ամենակարևոր հատվածները լղիմի։ Ռուսները իրենք անգամ զայրացան, որ իրենց պլանը անգամ կերակատարում է Նիկոլ Փաշինյանը հանձնելով ամբողջը միանգամից Ադրբեջանին եւ շատ արագ զորքերը մտցրեցին, որպեսզի իրենք նույնպես դառնան խաղացողներ եւ Ադրբեջանի հետ կարողանան առևտուր անել Արցախի հաշվին։ Եվ սա ձեր հարցին պատասխանելով միաժամանակ ասեմ, որ գիտեք Իրաքում Սադամ Հուսեյնը Իրաքը դիտարկում էր որպես իր ընտանիքի բոստան եւ այդպիսի բազում առաջնորդներ են եղել Մուամմար Քադաֆին, երբ պետության բյուջեն դա իրենց գրպանի բյուջեն է եւ իրենց ընտանիքները ինչպես ուզել կառավարել են այդ երկրները եւ այդպիսի երկրները այսօր էլ կան աշխարհում։ Այդտեղ որևէ զարմանալի բան չկա։ Հիմա պատկերացրեք մի երկիր, որտեղ մարդը գալիս է եւ մտածում է, որ իրեն համարում են դեմոկրատ, ժողովրդավար առաջնորդ, սիրված, պաշտված, իրոք պաշտված, իբրև թե ոչ թե այնպես ինչպես ասենք Սադամին ցույց էին տալիս, որ պաշտում են, բայց ատում էին։ Եվ ինքը համարում է, որ ինքը այդպիսին է, ինքը սոցիոպատ է, այսինքն ունի հոգեկան խանգարում, որը իրեն թույլ է տալիս մտածել միայն ինքն իր մասին եւ թքած ունենալ բոլորի մասին եւ օգտագործել բոլորին եւ մտածել փողի մասին, որը անմակարդակ է, որը չունի կրթություն, ոչ բազային նորմալ կրթություն եւ ոչ ընդհանրապես արտաբազային կրթություն, որը չունի մարդկային որակներ, որի բարոյական նկարագիրը բազմաթիվ անգամներ իրեն ճանաչող բոլոր մարդիկ մեղմ ասած մեծ հարցականի տակ են դրել, այդ մարդը գալու է եւ դուք տեսել եք իրեն իր եւ իր ընտանիքի պահվածքը, ինչի պիտի իրենց ընտանիքի սեփականություն չհամարեին Հայաստանի Հանրապետությունը, մանավանդ եթե այդպիսի գաղափարներ ուներ, մանավանդ եթե այդպիսի գումարներ ամենայն հավանականությամբ առաջարկվել են։ Տեսեք, այն ինչ տեղի ունեցավ ամսի 9-ին, երբ մտան մի խումբ մարդիկ ջարդեցին, չգիտեմ, ինչ որ ժամացույց վերցրեցին օծանելիք, մարդը կամ արարածը, որը ստորագրել է իր ժողովրդի եւ երկրի պատմության մեջ, ամենախայտառակ փաստաթուղթը, ամբողջ պատմության մեջ, այդպիսի բան մենք չենք ունեցել, որը հարցականի տակ է դրել, 100%-ով հարցականի տակ է դրել, իբրև թե իր ժողովրդի եւ իբրև թե իր երկրի, որտեղ ես չեմ համարում, որ դա իր երկիրն ու իր ժողովուրդն է։ Ես չեմ համարում ինքը հայ է։ Ինչևէ, ամբողջ ճակատագիրն ու ապագան մեծ հարցականի տակ խոսում է օծանելիքից, համակարգչից եւ ժամացույցից։ Դա ցույց է տալիս արդեն մարդու սոցիոպատ լինելը եւ այն թե որքան թքած ունի այն ամենի վրա ինչ տեղի է ունեցել։ Գիտեք, ես ինքս իմ կյանքում անցյալ տարի ունեցել եմ մի շատ լուրջ կորուստ, նյութական կորուստ եւ շատ ծանր էի տանում երկար ժամանակ։ Պատերազմի սկսման օրվանից ես ուղղակի արմատապես մոռացել եմ դրա մասին եւ երբ մտածում եմ դա արդեն իմ աչքին ոչինչ է, առ ոչինչ, որովհետեւ ես կորցրել եմ հայրենիք եւ կորցնողը ես չեմ, եւ կորցնելու պատասխանատուն ես չեմ, եւ զոհերի պատասխանատուն նույնպես ես չեմ։ Մարդը, որը կրում է իր ուսերին, հենց միայն ի պաշտոն է, եթե ինքը չլիներ էլ մեղավոր, պատասխանատվություն եւ խոսում է այդպիսի բաների մասին, եւ այդպիսի ցինիկ հայացքով, ցինիկ ժպիտով, քմծիծաղով հարփած բունկերից այդ ելույթներն է ունենում եւ կոչ է անում վրեժի իրեն քննադատողների, դա բացառիկ եւ բացահայտ ցուցադրություն է այն բանի, թե ինչպես է մարդը վերաբերվում այն երկրին, որը ղեկավարում է, եւ այն մարդկանց ճակատագրերին, որոնք վստահված են իրեն։ Այնպես որ կարծում եմ ձեր հարցին պատասխանեցի։ Ավարտում ենք։ Տեսեք, մենք ամեն օր ականատես ենք լինում տեսարանների, որոնց ուղղակի բնութագրելը նույնիսկ հայոց լեզուն հնարավորություն չի տալիս։ Պատերազմում անհետ կորած զինվորի ծնողը փողոց է փակում Հայք եւ դրանով ստիպելով իշխանություններին, որպեսզի գործողություններ ձեռնարկեն գործադիր մարմնում, այս կամ այն կերպ որոնողական, չգիտեմ, միջազգային եւ այլն, որպեսզի հայտնաբերում, որպեսզի լուր ստանա ծնողը։ Ես դժվարանում եմ հարցս ձևակերպել, բայց սրան զուգահեռ պահանջը վարչապետի հրաժարականի ոչ միայն ի կատար չի ածվում, ասում եմ, ոչ միայն Փաշինյան չի հեռանում, այլ ճիշտ հակառակը, շարունակաբար արդարացումներ, սոցիալական ծրագրեր, Արաբգիրում նոր ճանապարհի կառուցում եւ այլն եւ այլն։ Մենք լավ այս կերպ ուր ենք գնում եւ ինչ երգեր եք տեսնում։ Ի վերջո սա ամոթ է, ուղղակի ամոթ։ Գնում ենք դեպի անդունդ, ելք չեմ տեսնում,
որովհետև այս ժողովրդից այլևս ելք սпасել հնարավոր չէ։ Կներեք, եւ սրանց Ես զուգահեռ մարդկանց, չգիտեմ, ողողված փողոցներ չենք տեսնում, հա, մարդկային հոտ զանգվածների։ Սա ինչ կա, ամեն ինչ մարդկանց աչքի առջև է կատարվում։ Ի վերջո, սա մեր հայրենիքն է, սա Հայաստանում ենք մենք, թե օտար գիտակցում, տպավորություն կա, որ սա ուրիշ մենք հետևում ենք, թե ինչ է կատարվում, օրինակ, չգիտեմ, այլ երկրի հետ։ Այսինքն տպավորություն կա։ ձեր տպավորությունը շատ ճիշտ է եւ դա ինձ մոտ նույնպես ահավոր խնդիրներ է առաջացնում եւ ես շատ լուրջ խնդիր ունեմ հասկանալու եւ սկսել եմ վերլուծել բոլորովին նոր պրիզմայով թե ով ենք մենք, թե արդյոք այն ամեն ինչ մենք գոնե ես եւ իմ ընտանիքը մտածել ենք մեր ժողովրդի մասին եւ այն ամբողջ գաղափարախոսությունը, որի հետևորդը եղել է իմ հայրը, որը ինձ է փոխանցել, այն ամբողջ ներդրումը, որ ինքը ունի հայ ժողովրդի պատմության եւ պատմագիտության մեջ, այդ ամբողջը ես սկսել եմ այս վերջին օրերին հարցականի տակ դնել, որովհետեւ ես նայում եմ եւ ես չեմ հավատում, որ կարող է աշխարհում լինել մի ժողովուրդ, որը այսպես անպատիվ ձևով կարող է իրեն պահել եւ այսպես գառանպես կարող է համաձայնվել, որպեսզի իրեն տանեն սպանդանոց եւ իր վիզը կտրեն եւ ինքը տեսնում է, որ իր արժեվից գնացողների վիզը կտրվում է։ Ես կորցնում եմ հարգանքը այն ժողովրդի հանդեպ, որի հանդեպ անասելի մեծ հարգանք եմ ունեցել բոլորից ավելի մեր ժողովրդի հանդեպ եւ կա այսպես մի կեղծ սուտ հայրենասերների մի խավ, որը քննադատում է եւ ասում է չի կարելի ժողովրդին այդպիսի բաներ ասել, բան, չէ, կարելի է, թող ստափվի ժողովուրդը, եթե ժողովուրդ է, եթե հոտային մտածողությունն է ձեռք բերել եւ սպասում է թե ինչ փրկիչ պիտի գա իրեն փրկի, այդ փրկիչը չկա, այդ փրկիչը ոչ դուք եք, ոչ Վազգեն Մանուկյանն է, ոչ ես եմ, ոչ երրորդ մեկն է, այսպիսի խնդիրները ռուսն է, մի ասեք։ Իհարկե, ասենք, եթե Սյունիքը հանձնենք, ռուսը կփրկի Երևանը չհանձնելու հարցում միառժամանակ։ Մինչև Երևանի հարցով էլ պայմանավորվի, եւ այստեղ ես ռուսներին չեմ մեղադրում, լավ է անում, իրենք շահերը տեսնում են այդպես։ Բայց դուք շատ լավ գիտեք, որ հանրային տրամադրությունից կա տեսակ։ Դե հանրային տրամադրությունները մենք հանրություն պիտի ունենանք, որ հանրային տրամադրություններից խոսենք եւ հանրությունում պիտի ուղեղ ունենանք, որ խոսենք նաեւ այդ տրամադրությունների տրամաբանականությունից։ Չկա տրամաբանականություն, կա խայտարակ վիճակում գտնվող դեգրադացված հասարակություն, կա իրեն խայտարակող ժողովուրդ եւ կա վերացման վտանգի առջեւ կանգնած ազգ։ Սրանք շատ լուրջ խնդիրներ են։ Մենք պիտի հասկանանք, որ եթե լիդեր ենք փնտրում կամ էս դուր չի գալիս, որ նախկիններն են կանգնած հրապարակում, կներեք նախկիններն են կանգնած, թքած ունեցեք նախկինների վրա, բազմությամբ դուրս եկեք փողոց, մի փնտրեք ձեզ համար հովիվ, որովհետեւ դուք ոչխարների հոտ չեք, դուք հայ ժողովուրդ եք, որը շատ տարբեր է ոչխարների հոտից։ Մի մոռացեք ում եք դուք անվանում ոչխարների հոտ, մինչև այս պատերազմը։ Եվ դուրս եկեք արժանապատիվ մարդկանց հետ, ոչ թե հպարտ քաղաքացիների պես, այլ արժանապատիվ հայերի պես հիշեք ձեր պատմությունը, դուրս եկեք փողոց եւ փոխեք երկրում իրավիճակ։ Փոխեք եւ մի փնտրեք առաջնորդներ։ Դուք բերեք ձեր առաջնորդներին։ Եվ թող այդ առաջնորդը չնշանակվի դրսից, թող այդ առաջնորդը չլինի որևէ մեկը։ Փաստ է, չէ՞ Արտակ, որ այսօր երկրում չկա մեկ անձ, Տակ ամերիկաներից խոսում եք, լավ խարատներ եք տալիս, եկեք։ Իհարկե, բայց շատ լավ բան եք ասում, ես դա լսում եմ շատ, շնորհակալություն, որ բարձրացնում եք այդ խնդիրը եւ հնարավորություն տալիս, որ ես պատասխանեմ այդ մեղադրանքներին։ Ով եմ ես։ Ես արդյոք Հիսուս Քրիստոսն եմ, արդյոք ես մեկն եմ, որի հետևից գնալու են տասնյակ հազարներ կամ 100,000-ներ։ Ես անկեղծ ասած այդպես չեմ կարծում, ոչ թե համեստությունից ելնելով, այլ մեծ պրագմատիզմից ելնելով։ Եթե իմ խոսքը արժե զրկվում է նրանով, որ ես բնակվում եմ Միացյալ Նահանգներում եւ հիմա գտնվում եմ Միացյալ Նահանգներում, ապա կարող են անջատել այս հաղորդումը այս պահին եւ այլևս երբեք կյանքում ինչ չլսել։ Բայց եթե կարևոր է խոսքը եւ բովանդակությունը, հիմա գիտեք, մեկին կարող էին վերնաշապիկը հենց հիմա հակած դուր չի գալիս եւ սկսեն դրանով ինձ վարկաբեկել, կամ թե ինչպիսին է լույսը հիմա անկնում իմ դեմքին կամ իմ մազերի գույնը։ Դրանք բան են, բացարձակ կապ չունեն։ Կարևոր է այն, ինչ ես ասում եմ, թե որտեղից կարող է շատ վատ մարդ եմ, բայց եթե ես ասում եմ բաներ, որոնք իմաստ ունեն, որոնք խելքին մոտ են, պարզ լեզվով ասած, պիտի ֆիքսվենք եւ կենտրոնանանք դրա վրա։ Ինչ կապ ունի ես որտեղ եմ եւ ինչ եմ անում։ Ենթադրենք ես վատն եմ, վատ բաներ եմ ասում, խնդիր չկա։ Շատ կարճ այք ավարտում ենք, իսկապես ժամանակն անցել է, Փաշինյանը չի հեռանում։ Ուր ենք գնում, լավ, ի՞նչ է լինելու, ինչ է սպասվում։ Ամանորն էլ անցկացրեցինք։ Կամ չգիտեմ։ Այդ հարցը ես քննարկում եմ իմ բոլոր ընկերների հետ, թե Հայաստանում, թե Միացյալ Նահանգներում, խոսում եմ անգամ ամերիկացիների հետ, որոնք քաղաքական շրջանակներից են, եւ որևէ մեկը չի կարողանում դրան պատասխան տալ, որովհետեւ մենք գործ ունենք իրոք սոցիոպատի հետ, մենք գործ ունենք հոգեգարի հետ,
որը նաև դավաճան է, ընդ որում մոտիվացված գումարով իմ խորին համոզմամբ։ Այս պայմաններում ուր ենք գնում։ Վստահ կարող եմ ասել, գնում ենք դեպի Հայաստանի եւ հայազգի ոչնչացում, աստիճանական ոչնչացման սկիզբը դրված է։ Որքան ենք գնալու ձեր հարցի մյուս մասը, ես դա չեմ կարող ասել, որովհետեւ այնպիսի իրավիճակ է, որ մարդկության պատմության մեջ նախադեպ չի ունեցել։ Եվ եթե նախադեպ չունի, դու չես կարող հենվելով նախադեպի վրա, բայց մի բան պարզ է, այս մարդը երկար չի իշխելու, դա ուղղակի բացառված է։ Փաստորեն էլի աննախադեպ ենք։ Շնորհակալություն։ Ով սրտի։ Քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանն էր Fast-Info-ի հյուրն այսօր, դիրքորոշման հաղորդման հյուրը, շնորհակալություն նրան մեր հարցերին պատասխանելու համար, շնորհակալություն նաև ձեզ ուշադրության համար։